Ողջույն, սիրելիներես։ Լուսինը տեղափոխվում է ձկներ նշան մայիսի 13-ին ժամը 08:47 րոպեից մինչև մայիսի 15-ը ժամը 12:10 րոպե։ Լուսինը ձկներ նշանում դա Նեպտունի տունն է, արվեստի, գաղտնիքների և միստիկայի տունը։ Լուսնի ամենաառեղծվածային դիրքում դուք կլինեք շատ զգայուն և քնքուշ։ Այդ օրերին ավելի հեշտ են մարդիկ համակրում միմյանց, քանի որ գերիշխում են ենթագիտակցությունը և էմոցիաները։ Շատ կրեատիվ օրեր են լինելու, որոնք բարենպաստ են սիրո, շփման և հանգստի համար, նաև հարմար է մեդիտացիաների և միայնակ մնալու համար։ Այս օրերին, որքան էլ որ ինտուիցիան սուր լինի, շատ հեշտ է ենթարկվել ուրիշի ազդեցությանը։ Աղանդներից զգուշ եղեք, գայթակղվելու վտանգը մեծ է։ Նաև ուշադիր եղեք ալկոհոլին և թմրամիջոցներին, քանի որ կախվածության վտանգը կրկին շատ մեծ է։ Օրգանիզմը շատ զգայուն է դառնում դեղամիջոցների, ինչպես նաև ալկոհոլի նկատմամբ, նաև թունավորման վտանգ կարող է լինել։ Ցելավագույն ժամանակն է արվեստագետների, հոգեբանների, այն աշխատանքների համար, որոնք անմիջապես կապված են վերականգնողական կենտրոնների հետ, և նաև ովքեր հոգի են տանում հաշմանդամներին, իրենց համար լավագույն օրն է։ Նաև այս շրջանում շատ բարենպաստ է գեղեցկության սրահների համար, վարսահարդարների և նորաձևության ստուդիաների համար, շատ գումար կարող եք աշխատել։ Բարենպաստ չեն այն մարդկանց համար, ովքեր զբաղվում են հաշվարկներով և վերլուծություններով։ Բացառիկ ուշադրություն պետք է դարձնել փաստաթղթերին, տեղեկատվությանը, ոլորտի հետ առնչվելիս, կարող են սխալներ լինել և անճշտություններ։ Այս շրջանը նաև շատ լավ է գաղտնի գործակալների և քիմիկոսների համար։ Այս շրջանում կարող եք շատ գումարներ ծախսել, գեղեցիկ իրեր, զարդեր, կոսմետիկա գնելու համար։ Կանայք սովորականից ավելի կանացի են դառնում։ Այս օրերին շատ հեշտ կընտրեք ամեն ինչ և գեղեցիկը։ Այս օրերին գնված իրերը գեղեցիկ և էլեգանտ կլինեն։ Եթե սիրահարվեք այս երկու օրվա ընթացքում, ապա դա կլինի շատ զգացմունքային, նուրբ, գեղեցիկ և անկեղծ։ Դուք ձեզ դրախտում կզգաք, քանի որ այս ժամանակը աստվածային սիրո ժամանակն է։ Թե ցանկանում եք պահպանել այդ սերը, ապա ձեզ հարկավոր է զգայունություն, անկեղծություն, պատասխանատվություն դիմացինի հանդեպ, նաև սթափություն և իրատեսություն։ Միակ սխալ բանը կլինի այն, որ երբ ձեր սիրտը կոտրված է, սկսեք ալկոհոլ օգտագործել, դա կարող է կախվածություն առաջացնել։ Ինչպես են երեխաները իրենց դրսևորում։ Երեխաները կլինեն շատ զգայուն և խոցելի, նուրբ եղեք նրանց հանդեպ, խրախուսեք նրանց ստեղծագործական ունակությունները, նաև պարեք նրանց հետ։ Այս օրերին հարկավոր է երեխային ցույց տալ ձեր քնքշությունը, ձեր սերը։ Թողեք այսօր շոյեն կենդանիներին, իրենց տարեք այգի, կենդանաբանական այգի, երեկոյան հեքիաթ պատմեք, նաև այսօր կարող եք երես տալ մի փոքր, երկար նստեցնելով ձեր ծնկներին։ Ոչ մի դեպքում մի վիճեք երեխաների հետ այս երկու օրը։ Եթե ուզում եք դիետա պահել, ապա մաքրեք ձեր օրգանիզմը, շատ հեղուկ մի օգտագործեք, այս երկու օրը օգտակար կլինեն ածխաջրեր օգտագործել։ Երբ լուսինը ձկներ նշանում է, նման օրերին արված սանրվածքը կարող է առաջացնել թեփ։ Այս օրերին մազերը լվանալը նույնպես թեփ կառաջացնի։ Երբ լուսինը ձկան նշանում է, ապա հարկավոր է խուսափել մազերը հարդարելուց և լվանալուց։ Խոյերը, կույսերը և կշերքները պետք է նվազեցնեն հեղուկի քանակը և բացառեն թունդ ըմպելիքները։ Ջրային պրոցեդուրաներ կարող են անել բոլոր նշանները բացի այդ եղջյուրից։ Մաշկը մաքրելու համար կարող եք օգտագործել միայն փափուկ միջոցներ՝ գելեր, կոսմետիկ կաթ, վարսակի ալյուր կամ թարմ վարունգ։ Կարող եք նաև օգտագործել բուսական թուրմերից կոմպրեսներ կամ գոլորշու լոգանքներ, ինչպես նաև խոնավեցնող քսուկներ։ Որքան հնարավոր է օգտագործեք բնական միջոցներ։ Արդյունավետ կլինի բզուկների, կորյակների, ոչ վարակիչ բնույթի բորբոքումների բուժումը։ Եթե տանն եք որևէ պրոցեդուրաներ անում, ապա հնարավորինս պահպանեք ստերիլիությունը։ Արգելվում է ոտքերի վիրահատությունը, կոշտուկների և ներաճած եղունգների հեռացումը, իսկ պլանավորված աբդոմինոպլաստիկայի վիրահատությունը բարեհաջող կանցնի։
Այդ ընթացքում նոր օծանելիքներ փորձեք չօգտագործել կամ դեմքին նոր նյութեր, քանի որ ալերգիկ ռեակցիաներ կարող են լինել։ Այս երկու օրը ձեզ կօգնի օլիվյան քարը, եթե ձեզ մոտ պահեք։ Ովքեր ունեն վարիկոզ երակների խնդիր կամ դուրս եկած երակներ, ապա այս ժամանակը շատ հարմար է բուժման համար։ Նաև շատ օգտակար են ոտքերի վարժությունները, ինչպես նաև մերսումը, միայն պարտադիր մկանները հանգստացնելուց հետո, թեկուզ լոգանքից հետո։ Եթե ձեր մաշկը զգայուն է, ապա նոր կոսմետիկ միջոցներ մի փորձեք։ Եթե վստահ չեք, որ մաշկի հետ կապված խնամքը կարող եք ինքնուրույն անել, ապա վստահեք միայն լավագույն մասնագետներին։ Եվ խնդրում եմ այս պահերը ուշադիր եղեք, թե որ կենդանակերպի նշանին ինչ եմ ասում կարելի է, որպեսզի սխալներ թույլ չտաք։ Եվ իհարկե ուշադրություն դարձրեք ձեր ոտքերին, մատներին, հիպոֆիզին, էնդորֆինի և մելատոնինի արտադրությանը։ Այս օրգանները շատ զգայուն են և վիրահատություններ չի թույլատրվում, իսկ վիրահատություններ ընդհանրապես կարելի է նվազող լուսնի ժամանակ։ Այսքան էլ, լավ եղեք։